Հարգելի գործընկերներ, առաջերտին ուզում եմ ձեզ ներկայացնել այսօր վաղ առավոտից վարչապետ Տիգրան Սարգսյանը իրենց աշխատակազմերին ներկայացրեց նորանշանակ նախարարներին։ Այդ ամենին հետևեց նոր կազմով կառավարության Անդրանիկ Նիստը, որը վարեց Հանրապետության նախագահ իշխող Հանրապետական կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանը, խոսելով վերջին 1 տարվա ընթացքում անցկացված խորհրդարանական, նախագահական, ինչպես նաև օրերս անցկացված Երևանի հավաքան ընտրություններից, նախագահ Սարգսյանն ասաց, որ այդ ընտրությունները մասնավորապես համապետական փորձություն են մեր երկրի և մեր երիտասարդ ժողովրդավարության համար։ Մենք անցանք այդ փորձությունների միջով բավականին վստահ եւ դուրս եկանք որպես պետություն եւ հասարակություն ավելի ամրացած։ Անդրադառնալով կառավարության նոր կազմին, երկրի ղեկավարն ասաց, որ այս կառավարությունից սպասելիքները շատ մեծ են եւ որ արդյունավետ աշխատանքի համար որևէ խոչընդոտ չի տեսնում։ Ավելին, ըստ նախագահի, անցած տարիների ընթացքում ստեղծվել են նպաստավոր պայմաններ ու հիմքեր լավ առաջընթաց ունենալու համար։ Այս կառավարության աշխատանքը գնահատվելու է միայն արդյունքներով, խիստ որոշակի արդյունքներով։ Այսուհետ մենք ձեր գործունեությունից ակնկալելու ենք որակական ցուցանիշներ կառավարության գործունեության արդյունավետության եւ սոցիալական խնդիրների լուծման կոնկրետ ցուցիչներ։ Հարցնելու ենք ոչ թե ինչ է արվել, այլ արվածը ինչ արդյունքներ է տվել, եւ այդ արդյունքները պետք է լինեն չափելի եւ տեսանելի։ Չափելին աշխատավարների բարձրացումն է, թոշակների ավելացումն է։ Չափելին ոչ միայն պետական սեկտորի աշխատողների աշխատավարների բարձրացումն է, այլ տարբեր գործիքների օգտագործմամբ նաեւ պետական հատվածում աշխատողների աշխատավարների բարձրացմանը նպաստելն է։ Չափելին ուրճացված պետական համակարգի օպտիմալացումն է։ Չափելին մարդկանց սոցիալական, կոնկրետ սոցիալական խնդիրների լուծումն է։